Ժամանակին Արցախից շնորհ տեղափոխված Ստեփանավանի գյուղերից մեկում հանգրվանած Մելիքսեթյանների տոհմը պիտի տար մի քանի սերունդ։ Ու Մելիքսեթյանների տոհմածառի հերթական, գուցե ամենաբերի գյուղերից մեկը պիտի կոտրվեր առանց սեփական պտուղը տալու։ Հանուն գալիքի առատբերքի, հանուն նախնիների այրան փոխանցված եւ ամեն մի բջջի մեջ ծվարած հոգու կանչը եւ հիշողությունը չլրացնելու, հանուն այլոց ապրեցնելու։ Վահե Մելիքսեթյան, բժիշկ Վահե։ Շինարարու ճարտարագետ Սամվելն ու հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի Ռիման 1988 թվականի նոյեմբերի 5-ին ցնծում էին։ Երրորդ անգամ ապրելով ծնողական հիասքանչ բերկրանքը, երկրորդ տղային լույս աշխարհ բերելով, խոր անցյալից եկող Մելիքսեթյանների տոհմածառի հերթական ճյուղը առավել ամուր դարձնելով։ Իրոք երջանկություն է, երբ հայ ավանդապաշտ ընտանիքում արդարամիտ, աշխատասեր ու սիրառատ ծնողների իմաստուն եւ աչալուրջ հայացքի ներքո ձևավորվում է արժանի զավակ, ապագա բժիշկ։ Որ Վահես ծնվեց, փաստորեն 40-ի մեջ էր, երկրաշարժը եղավ։ Մի զարմանալի տարօրինակ բան ասեմ, երևի Աստծո մատը խառներ։ Իմ երկու երեխաները իրենից առաջ շատ ակտիվ, աշխույժ, ինչու՞ չէ մի քիչ չար երեխաներ էին։ Ես մտածում էի, որ Վահեն էլ այդպեսին լինի, մենք վրաններում էինք քնում, ինչպես պիտի անենք, ինչպես պիտի Վահեին այդ վիճակում պահենք։ Դե նորածին, խնդիրներ եւ այլն եւ այլն։ Բայց զարմանալիորեն հանգիստ էր։ Գիշերները վրանի մեջ քնում էր ու ոչ մի անգամ չէր ակնանում։ Այսինքն դեռ այդ տարիքից ինքը հասկանում էր, որ իրավիճակը լուրջ է, ինքը իրեն պիտի լուրջ պահի։ Դեռ մանուկ հասակից ապագա հերոսը ձգտում էր հասցնել ամեն ինչ։ Մի տարօրինակ շտապողականությամբ ու խորությամբ էր ուսումնասիրում շրջապատն ու աշխարհը։ Սիրում էր սովորել, ճանաչել, իմանալ հնարավորինս շատ։ Դեռ մանկուց հստակ որոշել էր, պիտի բժիշկ դառնար, պիտի իր փոքրիկ սրտում բույն դրած անապ սերն ու ուշադրությունը տար մարդկանց, աշխարհին։ Գիտեր, լավ բժիշկ դառնալու գրավականը լավ սովորելն է։ 2005 թվականին ոսկե մեդալով ավարտում է արդեն Իրանում է կրող Վանաձորի թիվ 28 միջնակարգ դպրոցը եւ հենց նույն թվականին ընդունվում Երևանի պետական բժշկական համալսարանի դեղագիտության ֆակուլտետը։ Հենց այդտեղ էր, որ պիտի հնչեցներ հետագայում ողջ կյանքում իրեն ուղեկցող խոսքերը։ Ճակատագիրին փոխարեն որոշում կայացրեց։ Բայց սա առաջի դեպքն էր, որ ճակատագիրը իմ փոխարեն որոշում կայացրեց։ Սակայն իրականում որոշումը ինքն էր կայացրել։ Կնունք էր կամ գուցե մատաղի առիթ էր, պիտի գարմորթվեր եւ երբ մեր կողքի հարևանը, որ այդ գործում հմուտ էր, եկավ գարմորթելու, ծնողներիս խորհրդով երեխաներին, այսպես ասած, տուն ուղարկեցինք, որպեսզի այդ տեսարանին ականատես չլինեին, փոքրիկ էին, Վահեն 4 տարեկան, մեկը 6, մեկը համարյա 8։ Հիշում եմ, մի անգամ ընտանիքով մատաղ էինք անում, գառնուկ էինք բերել ու որ պիտի արդեն գառնուկին մորթեին, ես չկարողացա, թեև իրանից մեծ էի, թողեցի փախա, գնացի։ Ինձ համար զարմանալիորեն Վահեն խնդրեց, որ մնա։ Մյուս երկուսը հասկանալով գնացին, տուն Վահեն խնդրեց, որ մնա։ Ես էլ մտածեցի, դե լավ, փոքրիկ է, չի հասկանում երևի, կեսից ինքը ցանկություն կհայտնի, կգնա տուն։ Սկսվեց այդ process-ը, զարմանալիորեն Վահեն ոչ միայն չվախեցավ, ոչ արունից, ոչ այդ process-ից, այլև իր այդ փոքրիկ աչքերը այսպես կենտրոնացած նայում էր ամբողջ process-ին։ Մենք էլ նայում էինք Վահեին, որ էսա պիտի ասի, պապ ջան, մամ ջան, ասենք ցանկություն հայտնի գնա տուն, բայց մինչև վերջ նայեց, նայելուց հետո ավելի մոտեցավ եւ իր այդ մանկական մատիկներով ցույց էր տալի, բա սա ինչն է, այդ մարդն էլ ասում էր, սա թոքերն է, սա սրտիկն է եւ այլն, երբ որ սիրտը ցույց տվեցին, սրտիկը ցույց տվեցին, բոլորիս համար զարմանալիորեն ասեց, հլա կտրեք մեջը տեսնեմ։ 4 տարեկան երեխան։ Ես, ասենք, այդքան շատ մասնակցել եմ շատ անգամ, բայց իմ մտքով երբեք չի անցել ասել սիրտը կտրեք մեջը տեսնեմ, 4 տարեկան երեխան ցանկություն հայտնեց սիրտի կկտրեն մեջը տեսնի։ Ու դա շատ տպավորվեց իմ մեջ, մտքումս ես եւ
Մայրը Վահեի Ռիման եւ ծնողներս իրար հետ հայացք փոխանակեցինք եւ այդ հայացքը երևի բոլորիս մեջ դա էր նշանակում այս երեխան երևի բժիշկ կդառնա։ Եվ երբ որ ինձ հարցրեց պապ ինչ պիտի սովորեմ, որ այդ ամբողջ մեջի իմանամ սիրտիկը ինչա ոնց աշխատում եւ ես բացատրեցի, որ դրա համար պիտի բժիշկ դառնաս, լավ սովորես, տղաչան գերազանցով սովորես, բժիշկ դառնաս։ Ինքը հարցրեց, բա բժիշկը ինչ անում։ Ես բացատրեցի, որ բժիշկը մարդկանց է բուժում, վիրահատում, եթե դրա կարիքը կա, ինքը ուշադիր լսում, բայց հենց որ ասացի, որ բժիշկը մի խոսքով Վահե ջան, բժիշկը մարդկանց է օգնում, այդ օգնել բառը շատ ուժեղ տպավորվեց իր վրա, հավանաբար իր ներսը ամբողջությամբ էդ էր օգնել, ու ինքը ամբողջ իր ոչ երկար կյանքում իր մեջ երևի իր արյան մեջ, իր գեների մեջ, տատիկ պապիկից եկած գեների մեջ այդ բառն էր օգնել։ Ինքը օգնում էր բոլորին, եւ իրանից մեծերին, ես արդեն սա դպրոցական տարիքի, ուսանողական տարիքի մասին եմ խոսում, օգնում էր եւ իրենից մեծերին, եւ իր հասակակիցներին, եւ իրենից փոքրերին, օգնում էր ֆիզիկապես, օգնում էր գիտելիքներով, օգնում էր բարի խորհուրդներով, իսկ արդեն բժշկականում սովորելու տարիներից սկսած եւ ավարտելուց հետո օգնում էր առողջության վերականգնման, առողջության հետ կապված գիտելիքներով եւ մեծ փոքր հարազատի բարեկամ ամեն անգամ երբ որ առողջության հետ կապված մի խնդիր էին ունենում անմիջապես հիշում էին Վահեին, որ կարելի է զանգել Վահեին, ընդ որում Վահեն դեռ ոչ մեկին ասած չէր, այս ժամը ինձ հարմար չի, հետո կզանգեք կամ ես հետո կզանգեմ։ Ես հիշում եմ, որ երեխա տարիքից ինքը շատ հարցասեր էր, շատ ինձ հարցեր էր տալիս, տարիքից կախված դա կարող լիներ մանկական խաղերի հետ կապված, կարող լիներ տառերի հետ կապված, հատկապես իրան մեծ հետաքրքրություն էին ներկայացնում թվային աշխարհը, թվերը, իմ համար զարմանալիորեն ինքը թվերը գույներով էր պատկերացնում, ասենք իմ հետ խոսալու ժամանակ ասում էր պապ ջան 4-ը կապույտ գույնի է, ես զարմացած իրան էի նայում, ինչպես իմացավ էլի որ 4-ը կապույտ գույնի է ու մտածում էի որ եթե ինքը ասում է կապույտ է, ուրեմն մի բան գիտի, այդպես ինքը հետաքրքրվում էր ամեն ինչով եւ գիտությամբ եւ արվեստով եւ պատմավեպերով եւ մեր հերոսներով եւ միջազգային, ասենք աշխարհահռչակ մարդկանց ապրած կյանքով, նաեւ տիեզերքով, ես էլ եմ երեխա ժամանակից սիրել տիեզերքի մասին կարդալ, երբ որ ինձ տիեզերքից էր հարցեր տալիս, սկզբնական շրջանում կարողանում էի իր հարցերին բավարար պատասխանել, ինչ է մոլորակը, ինչու ենք մենք մոլորակ, ինչու ենք արևի շուրջը պտտվում, ինչ է օրը, ինչ է տարին, ինչ է լուսային տարին, մյուս մոլորակները որոնք են, ինչ է ուղեծիրը, բայց արդեն միջին դասարաններում իր հարցերը այնքան բարդացան ինձ համար, որ ես զգացի, որ չեմ կարող իր բոլոր հարցերին պատասխանեմ եւ ասացի Վահե ջան, դրա համար կա հանրագիտարան եւ ցույց տվեցի, երևի 6-րդ, 7-րդ դասարաններ կամ գուցե ավելի փոքր, ոնց են հանրագիտարանից օգտվում ու դրանից հետո ինքը այլևս ինձ հարց չէր տալի։ Վահեի հետ շատ մտերիմ ենք եղել դեռ մանուկ հասակից, ճիշտ է չարաճճիություններ են կարել, իրար հետ կռվել, բայց ընդհանուր առմամբ ես ու եղբայրս միշտ մտերիմ ենք եղել։ Մանկությունից ինձ համար շատ հիշվող պատմություն է, երբ փոքր տարիքում բավական 4-5 տարեկան էր, եթե չեմ սխալվում, այն ժամանակ փայտի վառարաններ էինք վառում, մի անգամ իրար հետ վիճեցինք, հարվածեցի իրան, ինքը ընկավ վառարանի վրա ու քթի մասով, այն սուր մասով վառարանին խփեց ու այդպես իր այդ շրամը մինչև
հասուն տարիք էլ պահպանվում էր ու հիշում եմ, երբ ծնողներս հանդիմանեցին, ինչ ես արել փոքր եղբորդ, ես էլ արդարանալու համար դե մեր տարբերությունը 2 տարի էր, 2 տարի է իրենից մեծ, արդարանալու համար ասում էի, տեսեք ինչ գեղեցիկ քիթ է ստացվել ու իրոք այդ շրամը իրան բավականին գեղեցկացնում էր ու ես էլ գլուխ էի գովում, որ իմ ստեղծագործությունն է։ Հիշում եմ, տանում է իրեն մանկապարտեզ, ամբողջ ճանապարհին գրկում է իրեն, գեղեցիկ թուշիկներ ուներ ուռուցիկ։ Ինչքան համբուրում էի, չէի կշտանում, մեկ-մեկ ասում էի, վահ լավ հերիք էլ չեմ համբուրելու, մեկը ինչքան համբուրեմ չեմ կշտանալու, չեմ հագինալու քեզնից։ Ամուսինս հումորով սենյակի անկյունները բաժանել էր ամեն մեկիս համար որպես պատշախցիկ։ Ինձ համար էր նախատեսել, հումորով ասում էր Սարգսի անկյունը, Վահեի, Քրիստինեի, սա էլ մամայի անկյունը։ Հերթական չարաճճիություններից մեկի ժամանակ Վահեն պիտի կանգներ իր անկյունում, կարգը այսպես էր, պիտի 2-3 րոպե կանգներ, գար իր հորից ներողություն խնդրեր, ասեր ինչի համար է կանգնել, հայրը պիտի իր համաձայնությունը տար, որ արդեն պետք չի հետ գնալ, նոր ինքը պիտի խաղը շարունակեր։ Հիմա հայրը մատնացույց է անում անկյունը, որ Վահեն գնա կանգնի, Վահեն գնում է հոր խոսքը ուզում է կատարել, բայց կեսից հետ է գալիս։ 2-3 անգամ հետո սկացի, որ երկրորդ անգամ արդեն ուզում է արտասվաղարն աչքերով, այն սիրուն խաժակն աչքերը հորն է հարելու, ոնց որ ուզում է ինչ-որ բան ասել։ Սամվելը սենց խոժոր հայացքով չէ Վահե, դու պիտի պատժվես։ Հիմա ես տեսա, որ մանկավարժը խոսեց այդ պահին իմ մեջ, ասի Սամ ջան, լատեսնենք երեխեն ինչ է ուզում ասել, ասավ, պա, էդ իմ անկյունը չի, էդ Սարգսի անկյունն է։ Այսինքն դեռ այդ տարիքից ինքը պատրաստ էր անգամ փոքրիկ զանցանքի համար իր բաժին պատիժը կրել։ Քիչ կլինի ասել, թե Վահեն լավ աշակերտ էր։ Քիչ կլինի ասել, թե լավագույններից մեկն էր, Վահեն բացառիկ էր։ Վահեն եւ ընդունակ էր, եւ պարտաճանաչ, եւ կարգապահ, եւ դրա արդյունքում գիտելիքների խոր ու հիմնավոր պաշար ուներ, դրանով ինքը չէր բավարարվում եւ մշտապես ինքնազարգացման ու ինքնակրթության ճանապարհին էր, ինչը իրեն դարձնում էր առանձնահատուկ։ Անչափ ողբերգական բան է ամեն օր արձանագրել, որ Վահեի պես օրինակելի ու հեռանկարային անհատականության կյանքը պատերազմը ընդհատել է թռիչքի պահին, բայց եւ պարտավոր ենք վիշտը խեղտելով մտնել աշխատանքի եւ մեր առջև նստած դպրոցականների շարքերում փնտրել գուցե ուրիշ արտաքինով, ուրիշ անուններով, բայց որ ամենակարևորն է ուրիշ ճակատագրերով Վահեների եւ ծառայել նրանց ուսուցչի ծառայությամբ։ Արժանի լինել Վահե մարդուն եւ Վահեի պաշտպանած հայրենիքին արժանի սերունդ դաստիարակել։ Ինչպես Հովհաննես Շիրազն է ասում, փրփուրներ շատ են բարձրանում ծովի երեսում, իսկ նա հատակի մարգարիտներ եւ Երանի նրանց, ովքեր բացահայտել էին այդ մարգարիտը, խեցում է ճամփոփված այդ մեծ հոգին, այդ քաջ մարդուն եւ որ կյանքը ցավոք շատ շուտ ցույց տվեց, որ նաեւ հերոս էր նա։ Տեսնում էի, որ նա ամբողջ էությամբ ուսման նվիրյալ, ես էլ կազմակերպիչն եմ, ուզում եմ բնական է իմ հենքն է լավ սովորող երեխաները նաեւ պիտի լինեն, Ընկեր Դարփինյանն ասաց, եթե դու հանկարծ Վահեին ինչ-որ բան, ինչ-որ առաջադրանք տաս, կաշվից դուրս գալով էլ լինի պիտի անի, բայց որպես ծնող Մելքոնյան ջան, խնդրում եմ Վահեին բան չասես։ Նա այնքան ծանրաբեռնված է, բայց հենց ասեցիր քեզ չի մերժելու ու ամեն ինչ անելու է լավագույն ձևով։ Ու ես հասկացա, որ իրոք Վահեն այն մարդն է, որ եւ պատահական անցորդին եւ նրան չէր կարելի ինչ-որ խնդրանքով դիմել եւ նա հենց այնպես չէր անի ոչ մի բան անելու համար, նա պիտի աներ ամենալավ ձևով։ Քաղաքային օլիմպիադաներում, հանրապետական օլիմպիադաներում մշտապես նա պատրաստում էինք դպրոցից հենց Վահեին, որպեսզի նա նույնպես մասնակցի այդ
ինքը մշտապես դպրոցի անունը բարձր էր պահում։ Այսօր մտածում ենք նաև մեր դպրոցը անվանակոչել իր անունով, Վահեի անունով։ Այդ գործընթացը սկսվել է արդեն։ Ինքը միայն համեստ, շռադատված, սենց ասած, մեծացած, փոքրացած տղա էր դեռ այն ժամանակաշրջանում։ Ես մի առիթով հիշում եմ մեր տնօրենը, Ընկեր Սարգսյան Հայկազը, Դարփինյանին ասավ, ես Վահեից հետո քեզ ազատելու եմ դպրոցից, ասաց ինչու, Ընկեր Սարգսյան ասավ, որովհետև դուք որակով երեխաներ ունեք ու դրանով սահմանափակվել եք։ Ինքը ինչ ուտում էր, շնորհակալ պիտի լիներ ու ասում էր, բայց գիտեր, որ ես դրանից շոյվում եմ, ողմոմից ինչ անուշ հոտեր ես գտել, ինձ համար ինքը մի շատ գեղեցիկ բան ուներ, մամուշ էր ասում, հապավում էր կազմել մամա եւ անուշ բարերից, մամուշով էր դիմում, ողմոմ ջանիս ինչ անուշ հոտեր ես գտել, համով էլ չլներ, բաց թողում հնարավոր է մի անգամ էլ ինքը պիտի գովեր, ինքը պիտի շոյեր, բարերով, հայացքով, գրկելով, ինքը շատ սիրառատ էր, շատ։ Մեր միասին ուսանողական տարիներին ինձ մոտ է տպավորվել, որ դե մնում էինք երկուսով, երկու տղա, մենք մաքրասեր էինք ու աշխատանքի բաժանում էինք արել, Վահեն պատասխանատու էր սնունդի համար, ես պատասխանատու էի մաքրության համար, առավելապես, ճիշտն ասած, ես պատրաստել չէի սիրում, իսկ Վահեն դա անում էր մեծ հաճույքով։ Շատ լավ էր պատրաստում, հիշում եմ անգամ Իտալիայից վերադառնալիս, սպագետի լավ ռեցեպտներ էր սովորել, գալիս միշտ պատրաստում էր ամեն ինչ, բորշելա պատրաստել, փլավներ, ամեն ինչ անում էր, սիրով էր անում ու որ համտեսում է իր այդ ուտեստը, դու զգում էր, որ սերան էր դրել, դրա համար էլ համով է ստացվել։ Դեղագետ, ուրեմն դեղագետ։ Եվ քանի որ չէր կարողանում տանել միջակությունը, միանգամից անցավ գործի։ 2010 թվականին կարմիր դիպլոմով ավարտում է դեղագիտության ֆակուլտետը, ստանալով դեղագետի որակավորում։ 2010-ից 12 թվականներին սովորում եւ կարմիր դիպլոմով ավարտում է նույն ֆակուլտետի օրդինատուրան, ստանալով կլինիկական դեղագետի որակավորում։ Ընթացս 2011 թվականի մարտ-մայիս ամիսներին մասնագիտական վերապատրաստում է անցնում Իտալիայի Կամերինո քաղաքի հիվանդանոցում։ Իսկ արդեն 2013 թվականից 3 լեզուներով դասավանդում էր Հարազատ բուհի ամբիոնում։ Վահեին սկզբում ճանաչել եմ որպես իմ ուսանող, այնուհետև որպես իմ գոլեգա։ Դաս եմ տվել 4-րդ եւ 5-րդ կուրսերում, դեղագործության կառավարում, մարքեթինգ մենեջմենտ առարկաներ։ Մոտ 1 տարի աշխատել ենք Վահեի հետ, որպես դասախոս ուսանող, այնուհետև ավարտելով բժշկական համալսարանը եւ լինելով մեզ մոտ ասպիրանտ, բավականին երկար շփվել ենք իրար հետ որպես գոլեգաներ։ Այն ժամանակ մեր համալսարանի ռեկտորը Տիկին Քյալյանն էր, նա առաջարկեց երկուսիս շարունակել հենց կլինիկական ֆարմացիայի ուղղությամբ, քան որ այդ մասնագիտությունը ամբողջ աշխարհում շատ հեռանկարային եւ շատ արագ զարգացող էր, սակայն Հայաստանում դեռ չկար։ Եվ այդպես ես ու Վահեն ստացանք առաջարկ, ընդունվեցինք եւ այդ ուսանողական տարիները հենց ավելի շատ հիշողությունները կապված են հենց արդինատուրայի տարիների ընթացքում։ Մի հատ միջազգային պրոյեկտ ունեինք, որի շրջանակներում մեզ հատուկ մասնագետներ էին հարկավոր եւ այդ ժամանակ medical writing բաժնի ղեկավարը Դավիթ Աբրամյանը, դոկտորը, որը հետագայում լինելու էր արդեն Վահեի բաժնի ղեկավարը, տեղակ պահեց, որ մեզ նմանատիպ մասնագետ է հարկավոր եւ ասաց, որ Վահեի ինքնակեսագրականը կարող է ուղարկել ու մենք կարող ենք քննարկել։ Իհարկե մեզ համար արդեն հասկանալի էր Վահեի ինքնակեսագրականը նայելուց հետո, որ ով է եւ վստահ էինք, որ համագործակցության շրջանակը արդեն կլիներ, կստացվեր։ Եվ այդ օրվա հարցազրույցը ինքնին կրում էր ուղղակի ֆիկտիվ բնույթ, որովհետև մենք գիտեինք ով էր ինքը ու նաև ինֆորմացիա ունեինք, տեղեկություն ունեինք, որ ինքն էլ էր պատրաստակամություն հայտնել նաև մեզ մոտ աշխատելու։ Եկավ հարցազրույցի օրը, նույնիսկ
տեսողականով հիշում եմ մեր նստած դիրքը, ես աջ կողմում էի, ինձնից ձախ նստած էր Դավիթ Աբրահամյանը եւ մեր դիմաց նստած էր ծով հայացքով հանդարտ, միաժամանակ համարձակ մեր Վահեն։ Ընդհանուր հարցազրույց անցավ շատ հանգիստ, շատ հետաքրքիր ու ես որպես մարդկային ռեսուրսների մասնագետ ինձ համար 4 հտառով բառեր էի իր համար առանձնացրել, որպես ընդհանուր հարցազրույցի ոնց որ արդյունք։ Համեստ, համարձակ, հումորով, հավեսով, պրոֆեսիոնալ։ Եվ դրանից հետո իհարկե հարցազրույցից հետո անմիջապես կար ժամանակ անց ընդունվեց աշխատանքի ու սկսեց մեր մոտ աշխատել որպես medical writing team-ում։ Վահեն ես ճանաչում եմ դերևս ուսումնառության տարիներից։ Ինքը եղել է մեր ուսանողը, հետո ընդունվել է մեր ամբիոն որպես կլինիկական օրդինատոր եւ ասեմ ձեզ, որ ինքը միշտ տարբերվել է իր յուրահատուկ վերաբերմունքով, առանձնահատուկ վերաբերմունքով եւ մասնագիտության հանդեպ եւ գիտության հանդեպ։ Դա իրան բնութագրում էր որպես մենք սպասում ենք, որ նա կլինի լավագույն մասնագետ, լավագույն գիտնական։ Նա ուներ դրա հետ մեկտեղ այդ ձգտումից բացի բավականին բարձր անձնական հատկանիշներ։ Ինքը շատ բարի անձնավորություն էր, շատ նվիրված իր ընկերներին, ինքը նաև որպես մեր աշխատակից շատ պարտաճանաչ եւ ազնիվ անձնավորություն էր եւ պետք է նաև նշեմ ուներ շատ նուրբ հումորի զգացում։ Իրան շատ բնորոշ էր դա։ Ինչ վերաբերվում է այլ հատկանիշներին, ասեմ, որ շատ կարևոր է նշել իր վերին աստիճանի հայրենասեր լինելը։ Ես հիշում եմ մի դրվագ, մի քանի տարի առաջ ես առաջարկեցի իրեն գիտությամբ զբաղվել, շարունակել գիտությամբ զբաղվել արտերկրում, բավականին հեռանկարային առաջարկ էր, բայց Վահեն հրաժարվեց։ Ինքը ասեց, որ իր ապագան ինքը տեսնում է միայն մեր երկրում եւ ինքը նվիրված է եւ պետք է ամեն ինչ անի իր երկրում եւ զարգացնի ինչ որ հնարավորություն ունի, բայց պետք է դա լինի իր հայրենիքի համար։ Լոռու պետք է գնանք, որտեղ Վահեն եւ մեր մյուս ընկերը այնտեղ սխտոր էին սանեն, դի գնանք այդ սխտորն տիրություն անենք։ Ու ճանապարհին տեսանք երկու օտարերկրացի երիտասարդներ, տենց մեքենա էին կանգնացնում։ Կանգնեցինք, պարզվեց մի տղան, եթե չեմ սխալվում, Լեհաստանից էր, իր ընկերուհին էլ Իրանից էր, ինքը գնացել էր Չինաստանից, տենց հայերեն այդ բառը չգիտեմ, ավտոստոպով, տենց երկրներով ճամփորդելով, եկե հասել էր Հայաստան։ Ու տեսեցինք, խոսացինք, ով եք, ինչ եք, որտեղից եք գալի, ուր եք գնում։ Պատմեցին եւ ասինք, բա ուզում են գնան Կիրովական, ասինք ընդեղ ինչ եք անում, բա կգնանք եկեղեցնից մեկը կգտնենք կմնանք։ Ասացինք լավ, մենք սկզբից պետք է մտնենք Վահենց տուն, հետո նոր գնանք մեր գործերով։ Մտանք Վահենց տուն, այդ երիտասարդներին կերակրեցինք եւ իհարկե ստացվեց այնպես, որ Վահեի մաման եւ այն որոշեցին, որ իրան գիշերը կմնան այդտեղ։ Տուրիստներին շատ ջերմ հայկական ձևով, այսպես ասած, ընդունեցինք, Վահեի ընտանիքը ընդունեց եւ այդ օրը իրան գիշերը մնացին Վահենց տանը։ Հետո մյուս օրը արդեն գնացել են իրենց ճամփեն շարունակել։ Դեռ ուսանողական տարիներից եմ հիշում, այս ամբելիչին եւ ես ավարտական կուրսի ուսանող էի ստոմատոլոգիական ֆակուլտետի։ Կլինիկական ֆարմակոլոգիայի ամբիոնում հանդիպեցինք որպես դասախոս ուսանող։ Ուսանողական տարիները մի շաբաթանոց ցիկլ ենք ունեցել, մեր մոտ ցիկլային դասընթացներ էին ու ցիկլային դասընթացների ընթացքում բացի ֆարմակոլոգիան ուսումնասիրելը հասցրել ենք այլ թեմաների մասին էլ քննարկումներ ունենալ։ Վահե Սամվելովիչից մարդու այն ամենալավ որակները, որոնք պետք է բնորոշ լինեն մարդուն, նա եւ ուներ եւ տալիս էր ուսանողին։ Ազնիվ, կիրթ, դաստիարակված լինելու հատկանիշները արտացոլված էին նրա կերպարում, հասկանելով հոգեվիճակը ուսանողի բնավորությունը վերցնում էր եւ հասկանում էր։ Ընդհանրապես պահանջկոտ էր լավ իմաստով, բայց երբեք ուսանողին ոչ կնեղացներ, ոչ կփնովեր, մի բան էլ ավել կողոքեվորվեր, որ
ավելի ողջևորվել ու շարունակել սովորելը։ Վահեն ճանաչում եմ 2016 թվականին ապրիլին, երբ իրեն հետ կապ պահեցի Լիբանանից, ես ճիշտ ասած ուզում էի տեղաբույսերի նյութեր պատրաստեմ Հայաստանում։ Ու այդպես ուզում էի տեղական, այսպես տեղատունի մարդ, որ մասնակետ կարող է ինձ օգնի եւ այսպես գիտելիք, փոխանցում եւ գայացնենք այդ աշխատանքը։ Ուրեմն ինքը այսպես շատ նվիրված, շատ այսպես դրական ընդունեց իմ առաջարկը, անշուշտ ապրիլից ու 22 նոյեմբեր 2016 ես հասա Հայաստան, ես շատ հիշում եմ այդ պահը եւ ինչու հիշում եմ հիմա գասեմ։ Ուրեմն երբ սամալյոտից ժամը 4-ին շատ լավ հիշում եմ, ես իջա 2 ժամ հետո արդեն ժամը 6 ինձ օտար համար զանգում է ու ոնց ինչպես իմ համարս ունեցել չգիտեմ, բայց ոնց որ իմ ընկերի միջոցով ու ասում է ես Վահեն եմ, Հակոբ ջան, եւ ուզում եմ ձեր հետ տեսնեմ։ Ասում եմ Վահե, մի հատ համբերի իր հələ որ նոր հասել եմ, բան մի հատ բան, ասում եմ շատ կարեւոր աշխատանք ունենք, մենք պիտի զարգացնենք երկիրը, մենք պիտի այսպես աշխատենք միասին եւ այլն եւ այլն։ Ու ես իրեն իրականում այդքան էլ չէի գիտեր ով է ինքը։ Ժամը 6:07-ի մոտերը ինձ եկավ եւ վեցրեց այդ ժամանակ եւ առաջին անգամ որ տեսա առանց ողջույնի ինքը մեկ նախատասություն հնչեց, որ դա ինձ մինչև հիմա այսպես մտքում եւ ասում եմ Վահեի խոսքն է դա, ասում է բարի գալուստ հայրենիք Հակոբ։ Ու այդպես միշտ ասում եմ, որ այսպեսի հայրենադարձ ընդունես բարի գալուստ հայրենիք ասելով, դու արդեն իրեն շատ բան ես տալիս։ Այսինքն դու տալիս ես ոչ թե միան ողջույն, ոչ թե միան բարև ձեզ, միան ինչպես ես, այլ տալիս ես ամենաթանկ բան աշխարհում, որը հայրենիքն է։ Ու այսպես ասում ես բարի գալուստ հայրենիք։ Դա արդեն ինձ շատ բաներ թողեց ու այդ ժամանակ արդեն շփվեցանք իրար հետ ու որոշ խոչընդոտներ կային այդ ժամանակ տեղաբույսերի միջոցով, քանի որ գիտեք բարդ աշխատանք է, լիցենզիաներ պետք է եւ այլն, բժշկական համալսարանի հետ կապեր պահեցինք, ինքը իր գործերով զբաղեց, ես իմ գործերով մի քիչ հեռացանք, հետո իդ հանդիպեցինք 2018 թվականին իմ դասընթացներով, ես հրավիրում էի իմ դասընթացներին, քանի որ երկրորդ մասնակցությունը հաղորդակցման հնչյուններ եղել ու ասում էր Հակոբ ջան դու պետք է այստեղ մնաս ու ինձի շատ այդ բանը միշտ թողել եւ ասում եմ եւ Վահեն ես հիշում եմ հայրենասեր երդասարտը ոչ միան հայրենասեր այլ ասենք որ մենք հիմա հնչեցնում ենք այդ բառը այլ իրոք այդ մարդը որ նվիրված իր հայրենիքին իր երկրին իր աշխատանքին ու միշտ ասում եմ Վահե գիտես ինչ այսպիսի խոչընդոտ կա այսպիսի դժվարություն կա այստեղ ինչ անեմ ասում եմ Հակոբ ջան համբերություն եւ հաստատ կստացվի հաստատ լինում է շատ ցավալի էր ես իրականում իմացա լրատվամիջոցներից որ ինքը գնացել էր արդեն ծառայելու եւ իր առաքելությունը շարունակի հատկապես վերջին պատերազմի շրջանում եւ ովևէ կապ չի կարողացա կապ պահել պատերազմի ընթացքում, քանի որ ես ալ իմ աշխատանքով ամեն մեկը, ինչպես գիտենք, ամեն մեկը իր պայքարով, պայքարում էր, բայց այդ լուրը որ այսպես երբ ստացա այդ լուրը իրականում ասեմ ոչ թե մենք Վահե Մելքիսեդյան գործնել ենք մեր կյանքում, այլ մենք կարող եմ ասել հայրենիքի մասամբ գործնել ենք Վահեին հետ, քանի որ դա արդեն երբ հիշում եմ, 4 տարի առաջ, երբ որ բարի գալուստ այդ հայրենիք, այդ թրագան, ժպիտ, հայրենասեր երդասարտի թեմքը, որ իրոք ինձ ուզում է ողջույն է եւ ամեն թանկ բանը ներկայացնի ու այդ մարդը չկա։ Թեգուզ ես շատ մոտիկ չեմ եղել ամեն օրյա կյանքում, բայց ինքը այդ արդեն ինչպես կասեն մարդիկ քո վրա բաներ է թողում, այսպես շատ գանգարներ ինչպես կասեն, այդ գանգարը շատ թանկարժեն գանգարը այլ արդեն Վահե եղել էր ու ես զգում եմ որ Վահեն չմնաց եւ գուցե հայրենիք չկա այլևս ու այդպես խառն վիճակ իրականության մեջ ինքը գար իր մոտ ավելի շատ ես սովորել եմ իր համբերությունը եւ գիտեք ինչ հայրենիքը այսօր հյուրանոցի նման չի
այսինքն եթե լավ վիճակում հյուրանոց ունենք, մենք կարող ենք մնալ այդ հյուրանոցում։ Եթե հյուրանոցը մի քիչ լավ վիճակի չէ, մենք կհրաժարվենք ու դուրս կգանք երկրից։ Չէ, ինքը այդ մարդն էր, որ ասում էր ամենավատ դեպքերում երկրի պետք է չթողես։ Սա քո հայրենիքն է։ Գներեք, անկախ ամեն ինչից ես մյուս մարդկանց շատ բաներ եմ ստացել, օրինակ շատ մարդիկ ասում են երգիր չի։ Այս նախատեսությունն լսել եմ, բայց Վահեին նման նախատեսություն երբեք չեմ լսել։ Ընդհակառակը ինքը միշտ ասում էր եւ խրասում էր պետք է մնաս, աշխատես, զարգացնես քո երկիրը։ Եվ ուշադիր, ինքը միշտ ասում էր ոչ թե մեր երկիրը, ոչ թե հայր, այլ ասում է քո երկիրը, քո հայրենիքը եւ քո ասենք ներդրումը հայրենիքին։ Այդ նախատեսությունը երբեք չեմ մոռանալ, քանի որ իրոք այդ նախատեսությունը ես հիմա հնչեցնում եմ իրականում իմ ընկերներին եւ միշտ այսպես հաստում են առաջին նախատեսությունը Վահեի, հա, այդ նախատեսությունով ասում են բարի կալուստ հայրենիք ու իրոք շատ բաներ թողում, ասենք։ Ուրեմն մի անգամ խոսք գնաց ծառայությունից ու Վահեն ասաց, որ ծառայությունը չպիտի լինի պարտավորված, չպիտի լինի ստիպողաբար ու ցանկացած մարդ պետք է օգուտ տա հայրենիքին իրեն բնորոշ զենքով։ Ու ինձ վրա օրինակ բերեց, ասաց օրինակ Ալենի զենքը երաժշտությունն ու նկարչությունն է։ Սակայն Վահեի համար ամեն բան քիչ էր։ Հիմա արդեն հասկանալի է, թե ինչու էր այդքան ագահորեն կլանում գիտելիքը, հմտությունները։ Շտապում էր, գուցե զգում էր չհասցնելու վտանգը։ Բացառիկ հիշողություն ու աշխատասիրություն ուներ։ Սովորում էր անդադար, անընդհատ, միշտ, որտեղ նա էր իր լուսեղեն ներկայությամբ լցնում էր իրենով, զարմացնում, հիացնում, անմոռաց դարձնում պահը, օրը, հանդիպումը առանց որևէ ջանք թափելու։ Ազատ տիրապետելով 3 օտար լեզուների՝ ռուսերեն, անգլերեն, իտալերեն, կատարում էր գրքերի թարգմանություններ, հիմնականում մասնագիտական։ Գրքերի հետ մտերմությունը սկսել էր դեռ մանկուց։ Սիրում էր կարդալ, կինոման էր։ Ավելի հասուն տարիքում տարվել էր տիեզերքի մասին փաստավավերագրական ֆիլմերով։ Գուրման էր, ինքն էլ հիանալի պատրաստում էր։ Հիանալի նվագում էր դաշնամուր։ Ու հենց այդ պահերին էր, որ կողքից նայելիս կարող էիր տեսնել Վահեի անեզր ոգու թռիչքն ու ազատությունը մեղեդու տեսքով։ Տպավորություն էր, որ այդ մեղեդին ոչ թե դաշնամուրից է հնչում, այլ հենց նրա ներսից։ Հիանալի ձևով կարողանում էր մտավոր հոգնածությունը փոխարինել ֆիզիկականով։ Բոլոր այդ հետաքրքրությունների եւ զբաղվածության հետ սիրում էր նաեւ վազել։ Ու այնքան լավ էր վազում, որ մարզիչը քանիցս համոզում էր զբաղվել պրոֆեսիոնալ վազքով, բայց ոչ։ Նրա վազքը ոչ թե տարածությունն, այլ ժամանակը հաղթահարելու, ինքն իրեն բացահայտելու նպատակ ուներ։ Վայ ջան, դու անցած պարապմունքին չկայիր առանց հասմիկի, 2 բառ խնդրում եմ։ Առանց հասմիկի վատես չեկա, բայց տեսա շատակ շանուկ ստիպած եկա։ Այո, հասմիկ ջան։ Հասմիկը չկար, դոնը ինձ նոր բաղարարվեմ ես ժողովուրդ։ Այո։ Փոքրուց այս երեխաներից մեջ մտցրել են, որ արվեստը օգնում է, կյանքը պիտի եւ ճիշտ ապրենք եւ գեղեցիկ։ Այդ գեղեցիկ ապրելուն օգնում է դաշնամուր նվագելը։ Քրիստինեին տվեցի աղջկաս, հետո Սարգսին, Վահին սկզբից հաճույքով գնում էր դասի, երաժշտական, հետո եղավ մի պահ, զգացի, որ էլ չի ուզում գնա։ Վահեն այդ սկզբնական շրջանում բավական դժվար էր իր մոտ ստացվում, չէր ուզում, նաև կապված էր, որ դասատուն բավականին մեծ ծավալի աշխատանքներ էր տալիս սերտելու։ Վերջը փորփրեցի, ինչ պարզվի։ Իր երաժշտական ուսուցչուհին սկզբում մի էջ էր տալիս, Վահեն անթերի հետ էր վերադարձում։ Մի օրվա համար։ Հետո որոշեց 2 տալ, 3 տալ։ Մի անգամ էլ փորձում է ամբողջ սոնետը մի անգամից տա։ Վահեն ամբողջ օրը նվագում էր, նվագում, նա չէր կարող գնալ դպրոց կամ ասել չգիտեի, կեսն եմ արել, չկար այդպիսի բան, ինքը ուներ հզոր պատասխանատվության զգացում։ Առանց որևէ դաս անելու նա դպրոց չէր գա։ Հետո ինձ ասեց, մամ ջան, ախր իսկանը հնարավոր է տա ուսուցիչը, ես էլ դե գիտես, պետք է անպայման սովորած գնամ։ Ու փոքրիկ հիասթափություն ապրեց։ Հիշում եմ անգամ, երբեմն որ չէր ուզում գնար պարապմունքի, գնում էր պահարանի մեջ էր մտնում, մի ժամ հետո հայտնվում էր ու ասում էր եկա, մի անգամ ես բռնացրեցի իրեն այդ
այսպես ասած ծնողներիս խաբելու մեջ ու այդպիսի բան կար էլի մեր մեջ, ոնց որ շանտաժ էի անում ինչ որ բան իմ ուզածով անելու դիմաց, այդպես էր, բայց հետո հետագայում ինքը շատ սիրեց դաշնամուրը։ Բայց դրանից հետո մինենց հզոր ուժ եկավ, արդեն տեսա, որ Սարգիսը լավ նվագում է, մի քիչ եղբայրական այդ, չգիտեմ, նախանձախնդրությունը ինչը իր մեջ հաղթահարեց, հետո արդեն ոչ թե սիրում էր, խենթանում էր։ Գալիս էր տուն Երևանից, ողջագուրվում, մամջան կներես, կարոտել եմ դաշնամուրը, գնում էր նստում, իր սիրած ստեղծագործությունների նոտաները գտնում էր, նվագում էր, ֆիլմերից սաունդթրեքներ էր հանում, չգիտեմ ինչը սիրում էր, դասական եւ այլն, պիտի նվագեր մինչև վերջ քրտնաջան այդ աշխատանքից հետո մամջան արի վայել իր տղայի դարվեստը, գնում էի լուր նստում, մամ մենակ չհուզվես, դե ես որ լսում էի, հուզվում էի, նվագում էր, երջանիկ պահեր պարգևում, որ շատ դասականներ են հանում էր, արագ պատճենա հանում, բերում նվագում։ Հաճախակի ընտանեկան խնջույքների ժամանակ ինքը նվագում էր, մենք երջանկության եւ ուրախության րոպեներ էինք ապրում, զգալով նրա երաժշտական ունակությունները, լսելով նրա կախարդական հնչյունները։ Շատ սիրում էր հետաքրքիր բաներ պատրաստել, նոր տարուն միշտ ավանդական խոզիբուդը ինքն էր իր ձեռքով պատրաստում, չլինելով մասնագետ, համացանցից միշտ տեսնում էր, ինչպես են անում, եւ ինքը մայրիկիս հետ հավասար օգնում էր այդ ամեն ինչը պատրաստում էր։ Շատ սիրում էր իմ պատրաստած թխվածք մշնաբույնը։ Անգամ ավելի ուշ տարիքում, երբ արդեն ծառայում էր, գալիս էր արձակուրդ, բոլորիս բարևում, պաչում, մի քիչ հաց ուտում կամ էտել չէր ուտում ու գնում էր դաշնամուրի մոտ նվագելու, այդքան սիրում էր, էլի, կապվել էր շատ ու զգում էինք, որ դաշնամուրի առումով իր մեջ տաղանդ կա, այսինքն հենց այնպես չէր նվագում, ամբողջ հոգով, սրտով, շատ էր սիրում Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները, սիրում էր ավելի ժամանակակից, հարավկորեացի Երումայի ստեղծագործություններից էր նվագում։ Եվ պատմավեպեր էր կարդում, եւ արկածային, եւ գիտեք զարմանալին որն է, արտասահմանյան որ երկիրը գնում էր այդ երկրի պատմությունը, արվեստի պատմությունը, մշակույթը պիտի լրիվ ուսումնասիրեր, որ գնում էր Իտալիա, իտալական վերածնունդի այն ամենահզոր քանդակագործության բոլոր նմուշների մասին հետաքրքիր բաներ պիտի անպայման իր համար բարձեր ու զարմանալին նա էր, որ եկավ ասա, այ մամ, իրենց պատմությունից այդքան բան չգիտեին, ինչքան ես։ Ինքը դատարկ կզգար, որ ինքը առանց այդ իմացության գնար, ինքը դրանից լավ էր զգում։ Հետաքրքիր տեսակ էր։ Ես էլ ավելացնեմ, որ եթե ուրիշ երեխաները դասից գնում են տուն, մի հաց ուտում ու վազում դուրս խաղալու եւ ծնողն կանչում արի մի քիչ էլ դասարա, մեր Վահեի մոտ ճիշտ հակառակներ։ Դասից գալիս էր տուն, հացից հետո գիրքը վերջ, նախ տնայինները կատարում, մինչև վերջ, հետո գիրքը վերջնում, սկսում կարդալ եւ մենք որպես ծնող ավելի շատ Վահեին խնդրում էինք, որ գիրքը ցածդի, Վահե ջան, գնա մի կես ժամ մաքուրոթում խաղա, զբոսնի, նոր կգաս ու ինքը դա անում էր ծնողներին չնեղացնելու, էլի, այդ մի խնդրանքն էլ կատարելու, որ իրան թողայր ամբողջ օրը մինչև քնելը պիտի կարդար։ Ջեք Լոնդոնի բոլոր հատորները իրար հետևից խենթի նման կարդում էր, մխրճվելով գրքերի անեզրտի է զերքում։ Եթե իր ընկերները նախընտրում էին դուրս գալ, խաղանել, մանկական խաղեր խաղալ, իր սիրելի նախընտրելի ընկերը գիրքն էր, իր ուղեկիցը գիրքն էր։ Ֆիզիկական գործ կար, խնդիր չկար, թեև ինքը այդպես ֆիզիկական տվյալներով շատ մեծ չէր, բայց աշխատասեր էր, շատ աշխատասեր էր, եւ նաեւ այդ մկանոտ էր, ջլոտ էր եւ իր այդ աշխատասիրությունը իրան բավական կոփված տեսքի բերեց ու ինչն էր հետաքրքիր ինքը երբեք պարկելով չէր հանգստանում ֆիզիկական գործարավ հանգստանալը նվագելն էր հոգնեց
Կարդալուց հոգնեց, գնում էր դաշնամուրի մոտ, ֆիզիկական գործ արավ, պապային ինչ-որ մի հարցում օգնեց, տանշի հետ կապված, ես գնում էի նստում հանգստանալու, ինքը գնում էր դաշնամուրի մոտ նվագում, նվագելով էր հանգստանում, այդպիսին էր Վահեն։ Իր համար երաժշտությունը ոչ միայն հոբի էր, այլև հոգնածությունից դուրս գալու, հանգստանալու, անգամ սթրեսներից լիցքաթափվելու միջոց էր, ինչ-որ բանից նեղացած, զայրացած կամ չգիտեմ ինչ տուն էր գալիս, կամ թեկուզ բանակում ծառայության ժամանակ, որ մի քանի օրով տուն էր գալիս, ողջագուրվելուց հետո հլա պիտի գնար մի հատ դաշնամուրի մոտ նվագեր, այդ իր ամբողջ այդ ամսվա մեջ կուտակված սթրեսներից ազատվեր, նոր անցներ մյուս գործերին։ Ու ինչպես տարիներ հետո արդեն եղբայրս նշում էր, ճակատագիրը իր փոխարեն որոշում կայացրեց, ինքը չնայած ոսկե մեդալով էր ավարտել դպրոցը, բայց կես բալի, եթե չեմ սխալվում, կես բալի տարբերությամբ ընդունվեց դեղագիտության ֆակուլտետ, բայց գնալով ինքը սկսեց սիրել այդ ոլորտը, այսինքն այնպես չեղավ, որ ուղղակի սովորում էր, որ դիպլոմ ստանա, սիրեց, սկսեց ուսումնասիրել, էլի գերազանցությամբ էր սովորում, կարմիր դիպլոմով ավարտեց դեղագիտության ֆակուլտետը ու շարունակեց արձինատուրան արդեն էլի նույն դեղագիտության ուղղվածությամբ, այսինքն չփոշմանեց, ինքը վստահ էր, որ ճակատագիրը, որ իր փոխարեն որոշում է կայացրել, իօքուտ իրեն է կայացրել, չնայած որ մանկուց երազել էր բժիշկ դառնալ։ Ու այդպես, անգամ իր ուսումնառության տարիներին ինքը արձինատուրա 2011 թվականին Իտալիա գնաց, այնտեղի Կամերինոյի համալսարանում վերապատրաստումներ անցավ, բավականին ոգևորված, այնտեղի մոդելով ուզում էր ինքը Հայաստանում նույնպես այդ մասնագիտությունը իր արժանի տեղը ունենա, գործնական քայլեր ձեռնարկեցին ընկերների հետ, հասարակական կազմակերպություն անգամ բացեցին, մի խոսքով ամեն ինչ անում էր, որ իր ընտրած մասնագիտությունը իր արժանի տեղը ունենա Հայաստանում ու գործնական շատ լուրջ քայլեր էր ձեռնարկել։ Նաև ինքը իմացել էր, որ Երևանում գործում է կիսամարաթոն, այդպիսի անունով խումբ, որոնք վազում են, սկզբնական շրջանում ինքը վազում էր, հետո կամաց փորձի հետ արդեն որևէ տարածության խմբակի ղեկավար էր եւ ինչու էր ինքը մասնակցում ոչ միայն իր առողջական, ասենք, համար, այլ նաեւ մարաթոնին մասնակցողները անդամավճարներ էին ուծում եւ այդ անդամավճարների հասույթը ուղարկում էին քաղցկեղով հիվանդ երեխաների վիրահատության բուժման ծախսերի համար։ Ինքը բնավորությամբ ու ֆիզիոլոգիայով այնպես էր, որ նիհար բոյով բավականին պատրաստի վազորդ էր, էլի այսպես ասած։ Ինքը այնքան էր վազքը սիրում, որ առավոտյան դժվար արթնանալով ինքը գնում էր վազքի, ինքը էությամբ բան էր, բու էր, սիրում էր գիշերները աշխատի, բայց առավոտը շատ դժվարությամբ էր արթնանում ու վազքը այնքան էր սիրում, որ իրեն ստիպելով 6-ին, 7-ին արթնանում էր, վազքի խումբ ունեին, անգամ մարզիչ ունեին, գնում էին, մարզվում էին, մարաթոնների էին մասնակցում բարեգործական, անգամ իր մարզիչը ակնարկել էր, որ արի պրոֆեսիոնալ վազքով զբաղվի, քոմոդ լավ է ստացվում։ Մի խոսքով տաղանդավոր, տաղանդաշատ էր իմ եղբայրը, մի բան եթե անում էր լավ, գերազանց կատարյալ, միջակցությունը իր ընտրությունը չէր։ Հաճախ է Երևան այցի գնում իրանց, ընթրիք էի պատրաստել, զանգեցի ասի Վահե ջան, երբ կգաս, ասավ քիչ ջան, երևի մի 15-20 րոպեից կգամ, ասի դե սպասում եմ, որ գաս միասին ընտրենք։ Անցավ 1 ժամ, 2 ժամ Վահեն չկա։ Զանգում եմ, ասում եմ Վահե ջան, ուր ես։ Ասում է քիչ ջան, վազքով գալիս եմ, մտածում եմ, որ արագ գալիս է։ Երկար ժամանակ անց տուն մտավ, հևալով, քրտինքի մեջ կորած, ասի Վահե ջան, ես ինչի ես այս վիճակով, ասավ քիչ ջան, վազելով եմ եկել, հասկացա, որ որևիցե տեղից չգիտեմ ներկա պահին որտեղից էր գալիս, ինքը վազքով եկել հասել էր տուն։ Իր համար չկար խոչընդոտ, եթե ինչ-որ մի բան որոշում էր, որ պիտի աներ, ինքը դա պիտի հաղթահարեր։ Ամեն ինչում ինքը մաքսիմալիստ էր։
Ծանոթացել եմ Վահեի հետ համալսարանում, նա իմ դասախոսն է եղել կլինիկական ֆարմակոլոգիայի։ Որպես դասատու միշտ ինքը պատրաստական էր օգնության գալ, իր դասերը շատ հետաքրքիր էին անցնում, մենք նույնիսկ, չգիտեմ, լապտոպներ էինք բերում, թե պլանշետներ, ներկայացնում էինք մեր դասերը կամ ինչ-որ մի նորություններ էինք առաջարկում, տենց պատմում էինք եւ ինքը մեծ սիրով շատ հետաքրքիր էր, էլի ասում, մեծ սիրով լսում էր մեզ, մեր մտքերն էր աջակցում էր մեզ ամեն ինչում, թեկուզ եւ քննություններից առաջ միշտ պատրաստ էր իր ընդմիջման ժամանակ, ինչ-որ մի ժամանակ ընծայել մեզ, որպեսզի բացատրեր կոնկրետ այն հատվածները, որ մենք չենք հասկացել կամ ինչին կոնկրետ պետք է ուշադրություն դարձնել։ Հետո դասերից հետո մի հատ առաջարկ եղավ մասնակցել վազքի մագաֆոններին եւ ոնց հասկացա մենակ ուսանողներից ամբողջ ֆակուլտետից մենակ ես իմ դուրը եկավ այդ առաջարկը եւ ես որոշեցի մասնակցեմ, միանամ իր խմբին, տենց ծանոթացա իր ընկերների հետ, մենք վազքի խումբ ունեինք, առավոտյան միասին վազում էինք, մարզվում էինք, որպեսզի մասնակցենք մագաֆոններին։ Ես իհարկե այդ կարգի լավ վազող չէի, որ մասնակցեք, բայց միշտ իրանց հետ աջակցում էի, նույնիսկ հենց որ մրցումների էին գնում, միշտ ներկա է լինում, թեպետև նկարներում, բազմաթիվ նկարներ ունենք, որտեղ մենք միասին ենք կանգնած, հենց որ մարզվում էինք, Վահեն միշտ մասնակցում էր արագ վազքերի մարաթոններին եւ ես ուզում էի իր հետ մրցակցել, հենց որ մրցակցում էի իր հետ, միշտ ինքը սպասում էր, հենց որ ես հասնեի իր մոտ, ասում էր հեն հասար, всё, դե ինքը վազում էր առաջ։ Վահեի հետ ծանոթացել եմ վազքի հետ կապված, երևանյան կիսամարաթոններ էին կազմակերպվում, մենք իրար հետ նույն խմբում էինք ու մասնակցում էինք վազքի։ Մեր խմբի մեջ էր Վահեն մտնում ու ինքը մեր խմբի անդամներից էր։ Երկար տարիներ իրար հետ վազել ենք, շուրջ 2 տարի։ 16 թվականի հունիսից սկսեց ձևավորվեց խումբը, շուրջ 2 տարի Վահեի հետ վազել ենք ու վազքի ընթացքում ձևավորվեց մեր ընկերությունը։ Վահեն օժտված էր, շատ տաղանդավոր տղա էր, վազքում ինքը լավ հաջողություններ ուներ, շատ ժամանակ առաջի տեղել զբաղեցնում էր մեր խմբի մեջ, շատ օժտված էր, ամրակազմ ու ճիլ վազում էր լավ։ Ինքը ինչ միջավայրում էր որ լիներ, այդ հարաբերությունը լցնում էր իրենով ու դա անում էր առանց ջանք թափելու։ Մարդ կա չէ դրա համար պիտի աշխատի խոսքի վրա, տեսքի վրա, շորի վրա, ժեստերի վրա։ Վահեի համար այդ ամեն ինչը արվում էր ինքնաբուխ, անկեղծ։ Մտնում էր աննկատ, դուրս էր գալիս արդեն տպավորությամբ, ոնց որ ամբողջ շրջապատը իրենով, Վահեով լցրած։ Եվ գիտեք ինչ սարմանալի մի բան նկատեցի։ Վահեի մասին որ խոսքեր լինում, լույս բառն էին շատ օգտագործում։ Մեկը լուսառատ, լուսեղ, լուսավոր։ Ես միայն Վահեին չեմ վերագրի այդ լույս բառը, ես բոլոր այդ երիտասարդներին կվերագրեմ, որոնք լուսավոր տարիքում գնացին, որոնք լույս ստեղծելու տարիքում գնացին, որոնք դեռ անելիք ունեին, որոնք իրենց օրինակով շատ-շատերին ճիշտ գեղեցիկ ապրեցնելու խորհուրդ կարող էին տալ։ Չկար այնպիսի մի մարդ, որ ինքը դժվարանար նրա հետ շփում ստեղծել, ընկերանալ։ Բոլոր մարդկանց բնավորության գծերը գտնում էր, ինչպես նրա հետ շփվի, ինչպես նրանց հետ խոսի։ Չկար այնպիսի մարդ, որ ինքը դժվարանար նրա հետ զրույցի բռնվել, ընկերանալ։ Չկա այնպիսի մարդ, որ կկարողանար Վահեից վատը խոսել առհասարակ։ Այդպիսի մարդ ես չեմ տեսել առ այսօր։ Իմ 37 տարիների ընթացքում այդպիսի մարդ չկա։ Կոնֆլիկտային չէր, բոլոր կոնֆլիկտային իրավիճակներում փորձում էր հարթեցնել, երկու կողմերին հորդորում էր վիճաբանության դաշտ չտեղափոխվել, բավականին նվիրված ընկեր էր ու զավակ ու եղբայր, անգամ հիշում եմ, երբ ես գիշերները մուշ-մուշ քնում էի, գիշեր ինչ-որ պահի արթնանում էի, տեսնում էի աղբերս
ինչ որ թարգմանություն անում համակարգչի դիմաց, ասում է ինչ ես անում, վայ ջան, այս ժամին արի քնի, ասում է չգիտեմ ում համար, ես իմ անունով չեմ հիշում, թարգմանություն եմ անում, խնդրել է, ասում եմ իսկ այդ ով է այդ մարդը, ասում էր չես ճանաչի, ասում էի վայ ջան, եթե ինչ որ մարդ կա, որ չեմ ճանաչում ու դու քո գիշերը նվիրում ես իրան, այդպես ոնց կլինի, ու դա իմ համար այն ժամանակ իմ համար մի քիչ զարմանալի էր, որովհետև այնպիսի մտերիմ մարդ չէր, որին ես ճանաչեի ու ինքը իր ազատ ժամանակը, իր քնի ժամանակը անշահախնդիր նվիրում էր այդ թարգմանություն այդ գործը գլուխ բերելուն։ Պայմանավորվել էինք, որ ծննդյան տարեդարձին 2020 թվականի նոյեմբերի 5-ին իր համար աստղադիտակ եմ առնելու, շատ ոգևորվել էր, փոքր երեխայի պես ուրախացել էր, մոդելն էինք ընտրել, այդպես էլ այդ նվերը ոչ առա, ոչ նվիրեցի։ Արդարամիտը ընկերասեր էր Վահեն, չէր հանդուրժում պորոտախոսությունը, ինքն էլ քչախոս էր։ Վստահ էր մարդու գործերն առավել խոսում են։ Չէր հանձնվում, որքան էլ հանգամանքներն ու իրավիճակը գործեին իրեն հակառակ։ Միևնույնն է պայքարում էր։ Նա անջելն իր համար չէր։ Սիրում էր իր հայրենիքը, նրա ամեն թուփն ու քարը։ Համոզված էր, որ եթե ամեն մեկը անխաթար պահի իր բաժին երկինքը, խաղաղ երկինքն ապահովված է։ Համոզված էր, որ կիրթ ու խելացի սերունդ ունենալն է վաղվա լուսավոր օրվա հաջողության գրավականը։ Սակայն ափսոսանքով սրտի ցավով էր շերտում, որ դեռևս հեռու ենք օրինական երկիր լինելուց։ Եվ միևնույն ժամանակ չէր նեղանում երկրից, այլ փորձում էր ամեն կերպ ինքն էլ նպաստել իր փոքր ու մեծ հայրենիքի հզորացմանն ու զարգացմանը։ Գուցե դա էր պատճառը, որ հետևողականորեն մերժում էր արտասահմանում սովորելու եւ աշխատելու առաջարկները։ Կարծում էր, որ եթե ամեն մեկն իր տեղում լինի, ապա հաջողությունն անխուսափելի է։ Երազում էր հիմնել եւ զարգացնել կլինիկական դեղագիտությունը Հայաստանում։ Ու չէր սահմանափակվում երազելով։ Արդեն գործնական քայլեր էր ձեռնարկել եւ ընկերների հետ սկսել էր նոր դեղամիջոցի ստեղծման հետազոտությունները, որը պիտի մեղմեր ինսուլտի հետևանքները։ Բայց պատերազմը կոտրեց Վահեի թռիչքի պատրաստ թևերը։ 2018 թվականին, երբ կայացել էր եւ որպես անհատ, եւ որպես մասնագետ, նա զորակոչվեց բանակ։ 2018 թվականին, որ ներկայացավ էլի զինվորական քննության, բուժզնման, մենք կարծում էինք, որ նորից ինքը կվերադառնա տուն, որովհետև ինքը արդեն բժշկականի դասախոս էր, դեղագիտական ֆակուլտետի իրանց ֆարմակոլոգիայի ամբիոնի օտար լեզվի դասախոս էր, նաև ավարտել էր գիտական թեզը եւ մի քանի ամսից պաշտպանելու էր գիտական թեզը, նաև մի հատ կարևոր դեղի ինսուլտի բուժման հետ կապված մի հատ դեղի փորձարկման process-ների վերջն էր, մի խոսքով բոլորիս համար անսպասելի հենց այդ պայմաններում իրան զորակոչեցին բանակ։ Արձինատուրան ավարտելուց հետո իրեն ամեն տարի հրավիրել են վիճակահանության, երբևիցե ինքը չի սպասել այդ ծանուցման թերթիկին, զանգով ներկայացել է պաշտպանության նախարարություն, ու այնպես էր ստացվում, որ քանի որ իր մասնագիտությունը բավականին սպეციფիկ է, բանակին այդքան էլ անհրաժեշտ չի եղել, ամեն տարի մի քանի դեղագետի են զորակոչել ավելի հասուն տարիքի ու այդպես Վահեն հասել էր մինչև 30 տարեկան ու չծառայած, բայց զինապարտ։ Ու 2018 թվականին նույնպես զանգ է ստանում, որ պիտի դեկտեմբերին, որ պիտի վիճակահանությանը մասնակցի ու իր հաշվարկներով, այսպես այդ տրամաբանությամբ իր հերթը պիտի գար 2021-ին կամ 22 թվականին։ Ինքը չէր սպասում, որ այդ տարի իրեն կզորակոչեն ու լրիվ բառացիորեն պատահական, անպատրաստ ինքը գնում է վիճակահանությանը, մասնակցում է Սանասարի զորամասերից մեկում է, կազմակերպում իր ծառայությունը, թեև նոր աշխատանքի էր ընդունվել մեկ ամիս առաջ բավականին հեղինակավոր միջազգային ընկերության հայաստանյան ներկայացուցչությունում, բայց հանգամանքները այդպես դասավորվեցին, ինքը մեկնեց ծառայության,
պարզապես ինչ-ինչ ձևի բժիշկներ էին ազատվել հավանաբար ծառայությունից եւ թիվը լրացնելու համար հաշվի չառնելով, որ բժիշկը եւ դեղագետը տարբեր մասնագետներ են, իրենք ՊՆ-ի ձևակերպումով բժշկականի դռնով անցել են, ուրեմն բժիշկ են, իրանց համար տարբերություն չկար բժիշկ, դեղագետ, թե ստոմատոլոգ։ Այդ տարիներին կար բժշկական համալսարանի եւ պաշտպանության նախարարության միջև համաձայնագիր, որ նման դեպքում դասախոսին զորակոչելու դեպքում պետք է Երևանում կամ Երևանի մոտիկ որևէ հոսպիտալում վերցնեն նրա ծառայությունը, որպեսզի չխաթարեն նրա մանկավարժական գործունեությունը։ Դա էլ չարեցին եւ Երևանում էլ կար պիտի լիներ դեղագետի հոսպիտալում դեղագետի տեղ վիճակահանության ժամանակ, ինչպես հետո պարզեցինք, այդ դեղագետի Երևանի հոսպիտալի դեղագետի տեղը վիճակահանության արկում չգտնվեց։ Վահեն ընկերների հետ մնացել էր մինչև վիճակահանության վերջը եւ ոչ մեկը դա չէր հանել Երևան։ Հետո հաջորդ օրը ինտերնետում կարդացինք, որ ինչ որ մեկը առանց վիճակահանությանը մասնակցելու, ինչ որ մեկի խրախուսելով, թե զանգով ստացել էր այդ տեղը առանց վիճակահանությանը մասնակցելու։ Այդպես Վահեին դեղագետ գիտնականին, որի ատենախոսության պաշտպանելուն 1-2 ամիս էր մնացել, տարան կորցրեցին Արցախի մի տեղամասում իբր դեղագետ բժիշկ, այդպես։ Ես հիշում եմ ինքը որպես զորամասի դեղագետ ժամանակ առ ժամանակ ամիսը 1-2 ամիսը 1 գալիս էր Երևան, միասին մեր մեքենայով գնում էինք Աբովյանի դեղաբազա, դեղեր իրենց զորամասի համար դեղեր ստանալու, ինքը նախ էլեկտրոնայինով ուղարկում էր դեղերի հայտը, ասենք 15 կետ դեղ պիտի ստանար, հետո որ գնում էինք դեղաբազա, ես սպասում էի մեքենայում, ինքը մտնում էր եւ դուրս էր գալի, ասում էր պապ ջան, ընդամենը 12-ը տվեցին, ասում էի բայն 3 ինչի չտվեցին, դե ես իմ պապ ջան, ինձ ասացին դեռ չենք ստացել կամ արդեն բաժանել ենք, վերջացրել ենք, թե ոչինչ, ասում էի Վահե ջան, այդքան է տանենք, դնում էինք մեքենան, դուրս էինք գալիս դեղաբազայից, որ պիտի դեպի տուն քշեմ, որ հետո մեքենան դեպի տուն տանեմ, որ հետո իրան տաքսով ճանապարհենք իրա զորամաս, ասում էր պապ ջան, մի հատ էս ապտեկի մոտ կանգնի, մի հատ էս դեղատան մոտ կանգնի, ամեն անգամ մտնում դեղատնից մի նոր դեղարած դուրս էր գալի, ասում էի Վահե ջան, այդ դեղերը ինչի համար ես առնում, ասում էր պապ դե զինվորների համար, ասում էի Վահե ջան, դե չստացար, հաջորդ ամիս խոստացել են, որ հաջորդ ամիս կունենանք կտանք, չէ, ասում էր պապ ջան, ոնց կլինի, այնտեղ զինվոր կա, որը գիտի, որ ես եկել եմ դեղեր ստանալու, որը, ասենք, մեկը մաշկային հիվանդությամբ, մեկը թոքերի հիվանդությամբ, մեկը աչքերի հիվանդությամբ կամ լսողությամբ հիվանդ շատ զորակոչիկներ կային, չգիտես ինչու, ասում էր, նրանց մեջ կա, որ երեկ ես նրան ասել եմ, որ 2 օր համբերի ես դեղը կբերեմ, կբուժեմ, ես հիմա ասում էր, ոնց գնամ նրան ասեմ, չտվեցին այդ դեղը, չկարողացա ստանամ, իր գրպանի փողով, իր աշխատավարձով առնում էր այդ դեղերը, տանում էր, բուժում էր, ու արդեն դա ինձ համար սովորություն էր դառել, ես գիտեի, որ ամեն անգամ դեղաբազայից մի քանի դեղատուն էլ պիտի մտնենք, նոր իրան ճանապարհեմ, չեղավ մի զինվորի, որին որևէ դեղ էր պետք ու ինքը չճարեր ամսնապես այդ դեղը տաներ, չգիտեմ իր զինվոր ընկերները, բժիշկ ընկերները պատմել են թե չէ, անգամ այն հիվանդությունը, որ ինքը որպես դեղագետ բժիշկ չգիտեր ինչպես պիտի բուժեն, նկարում էր, հա, զինվորի այդ մաշկի հիվանդությունը կամ նրա ռենտգենի նկարը եւ այլն, հեռախոսով ուղարկում էր իր տվյալ մասնագետ բժիշկին, նրա խորհրդով ճարում էր այդ դեղերը, դեղամիջոցները եւ դրանով բուժում, ճանապարհում, անգամ ես գիտեմ, որ ծառայության ընթացքում հրամանատարության հետ ընդհարվելով, վիճելով կարողացել է 1 թե 2
զինվոր, որին իրավունք չունեին այդ վիճակում զորակոչելու, կարողացել է հասնել նրան, որ նորից բժշկական քննություն անցնի եւ զորացրվի առանց մինչեւ վերջ ծառայելու զորացրվի տուն իր այդ բարդիվանդությունների պատճառով։ Անգամ իր զինվորներին փրկելու ճիշտ լուծում տալու համար չէր խուսափում ընդհարվեր հրամանատարության հետ, միայն թե արդարությունը վերականգներ, եթե որևէ զինվորի նկատմամբ անարդարություն էր կատարվել։ Երբեք չէր խոսում դժվարություններից, զանգում էր միշտ հարցնում, ճոտիկներս ոնց են, բալիկս հաճախ էր հիվանդանում, գոնե զանգեի իր բժշկուհուն, նրանից հետաքրքրվեի, ինչտեղ տամ, իմ շտապօգնությունն էր, զանգում էի, ասում էր, ով քիսել ալիկոն հիվանդացավ, ինչա այդքան հիվանդանում, ու առաջին հերթին իրենից էի խորհուրդ հարցնում, ինչտեղ տամ, ինչպես դոզան ընտրեմ դեղերի։ Ծխելու հետ կապված հիշում եմ Վահես բանակից նկարներ էր ուղարկել։ Ինքը պարկած էր հանգիստ, սեղանին դրված էին 2 ծխախոտի տուփ։ 3 հոգով պարկած էին։ 3 հոգով պարկած էին 2 ծխախոտի տուփ։ Ասի վայ Աստված, իմ Վահես էլ է ծխում։ Ինձ խնայում է, չի ասում, որ ծխում է, բայց ծխում է։ Մեկ էլ զանգեց ասացի Վահե ջան, դու ծխում ես։ Ասավ մամ, դու չգիտես, որ ես ծխեմ, առաջինը դու կիմանաս։ Ծխեմ էլ ամոթ չի, բայց դու գիտես, որ ես չեմ սիրում ծխելը։ Ասի բա Վահե ջան, տուփ էր տեսա ծխախոտի, մամ քանիսն էին։ Դե ասի ուշադիր չեմ եղել, մամ այնտեղ 2 տուփ կար, ես 3-րդն էի այնտեղ, իմ տուփը չկար։ Երբ որ ինքը գնացել էր ծառայության, ես այնց հետաքրքրվեցի, որտեղ ես, ասում էր Կուբատլուում եմ, դե հետաքրքրվում է ինչ տեղ է, ինքը ասում էր, դե տենց տեղ է ամայի։ Մի խոսքով 19 թվականի հունվարին իմ տղան գնաց ծառայության ու ճակատագրական էր, թե պատահականություն էր, իմ տղան սկզբից ընկավ Ղափանի զորամաս, հետո 1 ամիս հետո տղայից տեղափոխեցին Կուբատլուի զորամաս, ճիշտ այն զորամասը, որտեղ որ Վահեն էր ծառայում։ Իդեպ մի անգամ էլ տղայիս մանր-մունր պարագաներ էր պետք ծառայության չեն կարողանում ուղարկեինք, ես Վահեին խնդրել էի, ասեցի Վահե ջան, ես կուղարկեմ, բայց չեն կարողանում այս պահին ուղարկենք, հաջորդ օրը տղա զանգում է եւ ասում է, որ իր դարակը բացում է, տեսնում է բոլոր այդ պարագաները դրած են։ Հետո Վահեին ասեցի, Վահե ջան, ինչ ես նեղություն քաշի, չի ասում, դա նեղություն չի։ Ու միշտ մենք իրար հետ այնց հարազատի նման ենք եղել, ես հաշվել եմ, որ իմ ընկերը ու իմ տղան այնտեղ ծառայում են, երկուսն էլ մեր տնից են, էլի։ Երբ նա զորակոչվեց բանակ, հաճախ էր դիմում մասնագիտական հարցերով ու քանի որ մաշկային խնդիրները հնարավոր էր լինում նկարել, ուղարկել, այսպիսով ստացվում էր on-line խորհրդատվություն։ Ու երբ նա գրում էր Ռոժան, I need your help, ես քո օգնության կարիք ունեմ, անմիջապես արձագանքում էի անկախ նրանից իմ գտնվելու վայրից եւ օրվա ժամից, որովհետեւ պատկերացնում էի այդ պահին ինքը անմիջապես ուզում է զինվորին օգնություն ցուցաբերի ու կատակով ասում էի, որ երբ ավարտի ծառայությունը նա կստանա մաշկաբանի դիպլոմ, քանի որ այդքան մաշկային խնդիրներ միասին բուժել ենք, այլ համեստորեն պատասխանում էր, որ ավելի շուտ ինձ լեյտենանտի կոչում կշնորեն։ Իրականում Վահեի մասին անցյալով խոսելը շատ դժվար է, որովհետև ինքը տարբերվող տեսակ էր։ Ֆանտաստիկ համեստ, չափազանց դաստիարակված եւ յուրահատուկ մտահորիզոնով երիտասարդ էր եւ ինչն է հետաքրքիր, եթե դասախոս որպես մի քիչ ուշադիր եւ նրբանակատ չլինեիր, միգուցե կորցնեիր իր այդ արժանինքները, որովհետեւ ինքը այնքան համեստ էր, որ երբեք չէր բարձրաձայնում դրա մասին։ Ու միայն խոսակցությունների ժամանակ երբ հարցնում էր ու հասկանում էր, որ ինքը ամեն ինչ գիտի, ամեն ինչից տեղյակ է, նույնիսկ ավելի շատ գիտի, քան իր հասակում պետք էր, որ ինքն իմանար։ Բացահայտել եմ Վահեին, կարծում եմ դասերի 3-4 դասի ընթացքում, երբ խոսում էինք
ընդհանուր զարգացվածության թեմաներից եւ այնպիսի գրքերի հեղինակների եւ գրականության անուններ էր տալիս, որ ես իմ այդ տարիքում զարմանում էի, որ երիտասարդը այդքան կարդացած եւ այդքան գրագետ կարող է լինել։ Եվ իր մոտեցումները որպես ուսանող միշտ տարբերվում էր։ Գրքային ստանդարտ մոտեցումներ չուներ ինքը։ Այսինքն ամեն ինչի մեջ փնտրում էր լոգիկան, տրամաբանությունը եւ դա անում էր չափազանց համեստ։ Վահեի գլխավորությամբ ստեղծվեց կլինիկական ֆարմացիա-հայկական միությունը եւ որոշակի գործունեություն արդեն ծավալվեց, սակայն 2018 թվականին անսպասելի Վահեն զորակոչվեց բանակ եւ այդպես է ծրագիրը մնաց անավարտ, սակայն ներկայումս թե ընկերները Վահեի եղբոր գլխավորությամբ Սարգիսի որոշել ենք այդ Վահեի երազանքը, մեր բոլորի երազանքը ավարտին հասցնել։ Սիրում էր նորարարական մեթոդներ ներառել դասավանդման մեջ, չէր սիրում ուղղակի այսպես դասախոսություններ, տարբեր վիդեոներ, սլայդներ էր կազմում, նույնիսկ իր վրա էր ցուցադրում որոշակի բաներ, որ ավելի տպավորիչ լինի ուսանողների համար եւ ավելի հեշտ հիշեն։ Որպես գոլեգա եւս միշտ պատրաստակամ էր, միշտ աջակցում էր բոլորին։ Երբ ավարտեց, շատ ուրախացել էի, որ իմացա, որ համալրել է մեր բուհի աշխատակիցների ցանկը եւ գիտնականների ցանկը, եւ մի քանի անգամ զրուցել ենք իր հետ դրա մասին, թե ինչու ընտրեց հենց կլինիկական ֆարմակոլոգիան, եւ մատնանշում էր, որ այն առարկան է եւ այն ճյուղն է, որտեղ ինքը բոլոր հարցերի պատասխանները կարողանում է գտնել։ Ու ինձ կեսկատակ կեսլուրջ ասում էր, ձեր առարկան այդպես չէր, չէի կարողանում բոլոր պատասխանները գտնել։ Շատ ուրախ է իր համար, որովհետև ինքը իսկական գիտնականի կերպար էր եւ իր տեսակով ոչ միայն ուներ այդ ամենը, այլ նաև սովորեցնող տեսակ էր։ Ինքը անպայման նույնիսկ դասամիջոցներին իր շուրջը հավաքում էր իր խմբեցիներին։ Ինքը այնպիսի պատմություններ էր պատմում, որ բոլորը իր շուրջն էին հավաքվում, որովհետև իրականում շատ հետաքրքիր էր իր հետ զրուցելը։ Խորը ցավով կարող եմ անցյալով խոսել իր մասին, որովհետև իմ համար կարծում եմ իր լավագույն ճանապարհը Տերկիսատ մնացած է։ Շատ նրբանկատ, միշտ հասնող եւ յուրահատուկ փոփոխությունների ձգտող։ Ինքը այն երիտասարդներից էր, որ առանց վախենալու, առանց վարանելու որոշել էր փոփոխել կլինիկական ֆարմակոլոգիայի դերը Հայաստանի Հանրապետությունում, բացել էր ասոցիացիա, համահիմնադիրներից էր այդ ասոցիացիայի եւ տեսնելով եվրոպական երկրների փորձը փորձում էր անընդհատ այդ լավագույն փորձը բերել Հայաստան ներդնել։ Եվ ես այնքան վստահ էի, որ իր մոտ ստացվելու էր, որովհետեւ իր տեսակի մարդու մոտ հնարավոր չէր որ չստացվեր։ Շատ մոտիվացնող տեսակ էր եւ շատ հաճախ լինում էր, որ կոնֆերանսների ժամանակ հանդիպում էինք ինչ-որ մի բան, ես կարող եմ պեսիմիստորեն ասեի, դե լավ, դա դժվար ստացվի, անպայման ասում եմ, ինչ եք խոսում, անպայման ստացվելու է։ Եվ տեսնում էր, որ ինքը հավատում էր այն ամենին, ինչ անում էր, եւ այդ պարագայում անխուսափելի էր հաղթանակը, որ ինքը մեծ հաղթանակներ էր ունենալու եւ մեծ բարձունքների էր հասնելու իր ոլորտում որպես պրոֆեսիոնալ, որպես անհատ։ Շատ ցավում եմ իր պրոֆեսիոնալ տեսակի չլինելու համար, բայց կրկնապատիկ ավելի շատ ցավում եմ իր մարդկային տեսակի չլինելու համար, որովհետև այդպիսի դաստիարակված, տարբերվող, համեստ եւ գրագետ մարդիկ այսօր մեզ շատ պետք են եւ շատ քիչ կան մեր շրջապատում։ 20 տարի առաջ Սուրեն անունով մի հայ մաթեմատիկոս այցելել էր Կամերինոյի համալսարան մեր ուսանողներին դասավանդելու։ Ժամանակի ընթացքում մենք ընկերացանք եւ ես առաջարկեցի Սուրենին Հայաստանից կլինիկական դեղագիտություն ուսումնասիրող ուսանող հրավիրել մեզ մոտ։
Նա ինձ ծանոթացրեց Երևանի պետական բժշկական համալսարանի պրոֆեսոր Մարինե Բալասանյանի հետ, ում եւս հաղորդեցի իմ մտադրության մասին։ Նա առաջարկեց Վահեին։ Եվ այսպես 2011 թվականին նա ժամանեց Իտալիա եւ մեզ հետ անցկացրեց 3 ամիս, մասնակցելով մեր դասերին եւ կյանքին։ Ես մինչ այժմ հիշում եմ, թե ինչպես Հռոմի օդանավակայանում դիմավորեցի նրան, հրավիրեցի մեր տուն ճաշելու։ Իմ տղան դաշնամուրի դասընթացների էր հաճախում եւ մենք տանը դաշնամուր ունեինք։ Իսկ Վահեն զարմանալիորեն ցանկություն հայտնեց նվագել ու նվագեց մեզ համար։ Հատկանշական է, որ 3 ամսվա ընթացքում նա շատ ընկերներ ձեռք բերեց այստեղ։ Շրջեց ամբողջ Իտալիայով։ Ես ապշել էի, թե ինչ հեշտությամբ է նա ընկերանում իր հասակակիցների հետ այստեղ։ Վահեի զոհվելու մասին իմացա մեր ուսանողներից Կլաուդիայի միջոցով, ով Վահեի լավագույն ընկերներից էր։ Ես փորձեցի Facebook-ի միջոցով գտնել Վահեի ընկերներին, վերջապես գտա նրա եղբորը։ Իրոք ցավալի է Վահեի կորուստը։ Ինձ ամենից շատ տպավորել է Վահեի ժպիտը։ Նա միշտ ժպտում էր, միշտ երջանիկ էր, դրական էր տրամադրված կյանքին եւ շատ մեծ էներգիա ուներ։ Ես հուսով եմ, որ Երևանի եւ Կամերինոյի կապերը ավելի կուժեղանան։ Վերջերս մեր վիրտուալ դասընթացին էր մասնակցում Ադանա Քեշիշյանը Հայաստանից, ով Վահեի ընկերներից էր։ Մեր ուսանողներից ոմանք արդեն սկսել են հետաքրքրվել հայերենով, մինչդեռ նրանք չեն էլ իմացել որտեղ է գտնվում Հայաստանը։ Ես կցանկանայի եւ շատ ուրախ կլինեի, որ համագործակցության նոր սկիզբ դնեինք Կամերինոյի եւ Երևանի միջև ի հիշատակ Վահեի։ Մենք կաղոթենք Վահեի համար։ Մեր այդ ընկերական խումբ ունենք, Վահագի բժշկական այդ միջավայրներ, իրականում երբ բոլորով հավաքում ենք իրար հետ, ամեն ինչն է հումորային։ Իրականում միշտ ուրախանում ենք Վահեի վրա, ինչ-որ միշտ իրեն հումորներ ենք անում։ Բայց մեր այդ ընկերական միջավայրի խելքն էր Վահեն, մեր գիտական ներկայացուցիչները, այսինքն մենք օրինակ որ ՀԿ ենք բացել, եթե որևէ տեքստ էր պետք լինում գրել, որևէ հայտարարություն, որևէ հղում ինչ-որ մեկին, միշտ բոլորս ամեն մեկս մեր ֆունկցիան ունենք, Վահեն պետք է գիտականորեն ճիշտ շարադրել, խոսքը ճիշտ ամեն ինչ անել ու ինքը այդ ժամանակ աշխատում էր իր տեխնացուականի վրա ու դե շատ զբաղված էր, բայց միևնույն է, ինչ ասենք Վահեին, ինչ խնդրենք, ինչ ուզում ալիներ, թեկուզ գիշերը չէր քնի, բայց մեր համար այդ ամեն ինչը կաներ։ Շատ էր աշխատում իր վրա, շատ ու այդ մեր առաջի կոնֆերանսի ժամանակ, երբ Ավստրիայից էինք հրավիրել բժիշկների, պետքա դե անգլերեն այդ կոնֆերանսը անցկացում, Հայաստանում հիմնականում անգլերեն շատ չգիտեն, պետքա հայերեն սինխրոն թարգմանություն լիներ ու այդ մարդը, ով պետքա թարգմաներ, այդ ընթացքում խառնվեց իրար ու Վահեն միանգամից վերցրեց իր վրա ու սկսեց սինխրոն այդ ամեն ինչը թարգմանել, ինչը պլանավորած չէր, ինքը տեքստը չգիտեր ու ֆենոմենալ հատկություն էր, որ այդ պահին արագ կողմնորոշվեց, անգլերենից թարգմանաս, այն էլ ինքը բժիշկ չէր, վիրաբույժ չէր, տեղագետ էր ու շատ տերմիններ կարող է իրեն անծանոթ լինեն, բայց ինձ միանգամից կարողանում էր պահի տակ ճիշտ կողմնորոշվել ու մեզ ոնց որ հանել այդ դժվարին իրավիճակից։ Կամ հավաքույթներ էինք կազմակերպում, մեր թե ամբիոնի աշխատակիցներն էին ներկա լինում, թե այլ անձինք, ովքեր իրենց մասնակցության դեղագետներ չէին, բայց իրենց գաղափարներով, իրենց գործունեությամբ, իրենց օգնությունն էին առաջարկում ու պատրաստ էին իրենք էլ իրենց հերթին ամեն ինչ անելու, որ իրոք զարգանա այդ ճյուղը։ Վահեն շատ կխոսեմ իր որակների մասին, կարծես անթերի էր իրոք, ճիշտ է անթերի չեն լինում, բայց կարող եմ ասել, որ Վահեն գրեթե թերություններ կարծես թե չուներ, շատ բարի էր, ազնիվ էր, խելացի էր, միշտ տարբերվում էր իր հասակակիցներից և բոլորից, ավելի հասուն էր ու շատ խիստ ու պատասխանատու անձ էր առաջին հերթին հենց ինքը իր առջև և ամենը փորձում էր ինչ որ անել, կլիներ դա հոդվածներ, կլիներ դա ինչ-որ կոնֆերանսների ելույթներ, կլիներ ցանկացած աշխատանքում ինքը միշտ ձգտում էր կատարելության և եթե ինչ-որ մի բան իրեն դուր չէր գալիս, պատրաստ էր այդ ամենը ջնջելու, բառից բուն իմաստով ջնջելու և նորից շատ ժամանակ ենք մենք տրամադրել ամառային արձակուրդներ, հանգստյան օրեր, որպեսզի այդ փորձերը իրականացնենք և մեր գիտական աշխատանքը ավարտին, տրամաբանական ավարտին հասցնենք
Ճիշտ է, մի պահ նեղվում էինք, հա, այդ փորձությունները իրոք շատ դժվար էին, որ ժամանակ է տրամադրում եւ այլն, բայց որպեսզի մենք դա չզգայինք, մենք մեր փորձերը շատ հետաքրքիր էինք դարձնում, շատ հետաքրքիր էր անցնում երաժշտության ներքո, հաճելի խոսակցություններով, ու երբ որ մենք առիթներ էինք ունենում, հավաքույթներ, հա, մեր կոլեկտիվով, ամբիոնի աշխատակիցներով կամ առհասարակ ընկերներով, միշտ եթե այնտեղ կար դաշնամուր, միշտ Վահեն մի հետաքրքիր երաժշտություն էր մեզ համար նվագում, ուրախացնում էր մեզ ու ամեն անգամ մի նոր կատարում։ Մենք օրերն էինք հաշվում, թե երբ է ավարտվելու Վահեի ծառայությունը եւ շատ քիչ էր մնացել, շատ քիչ, այժմ դու միշտ անում ես ինձ համար միշտ։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ Վահեն դեռ ծառայում է, ծառայության մեջ է եւ անընդհատ սպասում եմ, որ կգա մի օր, որ ինքը ինձ էլի կգրի, կզանգի ու մենք էլի կխոսենք։ Որակական հատկությունների մասին խոսելիս Վահեի կառանձնացնեմ նախ քաջությունը, շատ անվախեր, խիզախ։ Մեկ օրինակ բերեմ, միասին ընկերներով գնացել ենք Ծաղկաձոր, փորձում ենք դահուկ վարել առաջին անգամ եւ որոշեցինք առանց մարզիչի փորձել վարել դահուկները։ Վահեն մտադրված էր, որ անպայման պետք է իր մոտ ստացվի։ Մի քանի փորձ կատարելուց հետո անհաջող արդեն հիմնական հմտությունները սերտեց եւ որոշեց, որ պետք է բարձրանա ամենավերին բարձրունքը եւ ինքնուրույն առանց մարզիչի օգնությամբ հմուտ դահուկորդների հետ միայնակ իջնի եւ այդպես էլ բարձրացավ եւ դա իր մոտ ստացվեց, սակայն պատմում էր, որ ընթացքում բավականին վտանգավոր պահեր էին եղել, նույնիսկ կյանքին եւ առողջության համար վտանգավոր, բայց միևնույն է նպատակ էր դրել եւ իրականացրեց։ Բայց հիշում եմ, որ ինքն ուներ շատ նուրբ եւ յուրահատուկ ժպիտ, որ միայն իրեն էր բնորոշ եւ սենց քթի տակ ծիծաղում էր, քթի տակ ժպտում էր եւ դա անում էր այն ժամանակ, երբ դու էիր հումորանում, դա անում էր այն ժամանակ, երբ որ ինչ-որ մի յուրահատուկ սիտուացիա էր լինում շրջապատում, իսկ ինքը այդ մի պոչանի ժպիտ ուներ, որ այսպես քթի տակ ժպտում էր, ու շատ հետաքրքիր ծով աչքեր ուներ, որ իրար հետ այդ ժպիտն ու այդ աչքերը շատ հետաքրքիր կերպով էին համադրվում։ Վահեն նաև որոշ ժամանակ աշխատեց դեղերի փորձագիտական կենտրոնում, այնտեղ զբաղվում էր դեղերի կենսահամաշեկության ուսումնասիրությամբ եւ կարելի ասել Վահեն ներդրեց այդ դպրոցը, ստեղծեց այդ բոլոր ուղեցույցները, թարգմանեց, պրոտոկոլները կազմեց եւ հետագայում նաեւ ուսուցանեց այլոց, որպեսզի շարունակեն իր գործը, կարելի ասել որոշ առումով հիմնադիր դարձավ, զուգահեռ զբաղվում էր գիտական գործունեությամբ, բազմաթիվ հոդվածների եւ թեզիսների հեղինակ է, այդ թվում միջազգային հեղինակավոր ամսագրերում եւ գրեթե արդեն ավարտել էր իր գիտական աշխատանքը եւ պատրաստում էր արդեն պաշտպանության, սակայն անընդհատ ինչ-որ խոչընդոտներ էին լինում։ Մի հետաքրքիր բան նշեմ, որ Վահեի կյանքում, ինչքանով որ ես եմ ականատես եղել, ճանաչել, ուսանողական տարիներից սկսված, հիմնական մարտինատուրայի տարիներից, անընդհատ ինչ-որ մի բան խանգարում էր, այսինքն շատ էր լինում, որ արգելքների էր հանդիպում, շատ բաներ դժվարությամբ էին տրվում, բայց նա երբեք չէր հուսահատվում, հակառակը ավելի մեծ ջանք ու եռանդ էր ներդնում եւ ուղիղ գնում էր նպատակին հասնելուն։ Հատկությունն էր Վահեն, փորձում էր իր բոլոր ընկերներին ծանոթացնել իրար հետ, տարբեր առիթներ էր ստեղծում, հավաքում էր իր տարբեր բնակավարի ընկերներին եւ շատ մեծ ցանկություն ուներ, որ իր բոլոր ընկերները միմյանց ճանաչեն եւ սկսեն շփվել։ Վահեն գնում էր Դանիա կոնֆերանսի, դե մեր ընկերներից այդ ժամանակ քչերս մեքենա ունենք,
ես ունեի մեքենա, ասացի ես քեզ կտանեմ օդանավական։ Եվ թռիչքը գիշերն էր, կամ 3-ին էր, կամ 4-ին էր։ Մոտը բնավորություն կա, չեմ սիրում օդանավականում սպասել։ Սիրում եմ գնալ մի անգամից անցնել, այն որ մի րոպե ավելի չեմ, անգամից մտնեմ ինքնաթիռ նստեմ եւ թռնում։ Եվ այդ բնավորությանս համապատասխան րոպեները ամբողջությամբ հաշվել էի։ Վահենը ասել է, ես կոնկրետ այս րոպեին կլինեմ ձեր տան մուտքի մոտ, դու պատրաստ եղի, որ հենց ես կամ միանգամից քո իրերը դնենք մեքենան եւ շարժենք։ Եվ նախապես ինչ որ բաներ ոնց որ ներսիցս հուշեց, ու այդ ժամանակ շատ էի ճամփորդում, Վահեն ասի, գիտես, օնլայն կարող ես գրանցվել, որ ընդել շատ ժամանակ չկորցնենք ու հերթը չկանգնենք, որտեղ օնլայն գրանցվածների հերթը առանձին է ու արագ կարող անցնենք, որ ավելի ժամանակ չկորցնենք։ Եվ Վահեն ասի, որ օնլայն գրանցվի, այդ կայքերը ինտերնետային ոնց պետք է արի ու ուղարկեցի իրան։ Եվ իմ ասած ժամին զարթնել եմ, գնացել եմ, ասա Վահեն's տուն, Վահեն, աղ ջան, արի նստենք, հատ սուրճ խմենք, հատ գնալուց առաջ մի հատ իր հետ նստենք, նոր գնանք։ Ես էլ երևի քնած էի, մոռացա, որ ժամանակս նենց է արել, որ մի րոպե ավել չպետք է կորցնենք։ Ասի լավ, հայ ջան, գնանք։ Նստեցինք, սրճեցինք, մի քիչ թխված գնանք։ Ու դուրս եկանք, հանգիստ մեր համար քշեցինք դեպի օդանավակայան, ճանապարհն մտանք մեր ընկերոջ տուն իրանը վերցրինք։ Մեր տենց անհոգ, դե գիշերը խցանումներ չկան, հանգիստ հասանք օդանավակայան, հասել ենք որ տեսնենք որտեղ է ռեգիստրացիան լինելու, տեսնենք չկա, փակ է։ Ու ման եմ գալիս, կարդում եմ հեռուստացույցների վրա, որպեսզի տեսնեմ որտեղ է գրած իր ինքնաթիռը եւ պետք է թռնի որտեղ է ռեգիստրացիա անցնելու, տենում եմ որ արդեն ժամանակը անցել է ռեգիստրացիան փակվել է։ Վահենը իր ճամփորդներով եկել է ու Վահեն լողացի էր։ Այդ բանը մենք հետո հումոր ենք անում, որ մենակ քո հետ կարա տես բան լինի։ Ու բարեբախտաբար ինքը կատարել էր այդ օնլայն ռեգիստրացիան ու իր ձեռքի ճամփորդով կարողացավ գնա, մնացած այդ մեծ ճամփորդը մնաց։ Այնտեղ իր կոստյումներ, կոշիկներ, կոնֆերանսի տիակներ, ջինսով, սովորական շորերով բոթասով գնաց։ Այդ մի քանի կոնֆերանս անցկացրեց եկավ։ Բացասական ոչ մի բան չկար Վահեի մեջ։ Նույնիսկ այն դիմացին եթերեն վատություն աներ, նա երբեք վատությամբ չէր պատասխանի, հակառակը։ Մի բան էլ կաջակցեր այդ անձին, կնվիրվեր, դրանով ինձ միշտ զարմացնում էր, ոնց կարելի է դիմացինը, որ քեզ վատություն արել, դու պատասխանես լավությամբ, ոչ թե ուղղակի, այլ անկեղծ լավությամբ։ Վահեի հետ ծանոթացել եմ եղբորս միջոցով, որպես եղբորս լավ ընկեր, ուշագրավ էր, որ եղբորս բոլոր ընկերների հետ շատ մտերիմ եմ եղել, բայց Վահեի հետ միշտ շատ այսպես հեռավորության վրա է շփվում, որովհետև ինքը ուներ սպիտակ մազեր, ինքը թվում էր, թե ինքը շատ մեծ է տարիքով ու երկար ժամանակ դեռևս դուքով է իր հետ խոսում։ Հետո պատահաբար մի օր իմացա, որ եղբորս տարեկիցն է, ու այդպես այդ օրվանից մինչև մեր բոլոր շփումների ժամանակ միշտ ամեն Վահեին տեսնելուց բարևելուց ողջունելուց հետո ասում եմ Վահե ջան, ես ոնց որ մի քիչ ես ծերացել, ամեն անգամ այդ սպիտակ մազերը հաշվում ենք, այդպես հումոր էինք անում։ Վահեն պատիվ եմ ունեցել համարել Վահեին իմ ընկերը ու ինքս համարվել իր ընկերը, իր հետ շատ չեմ կարող ասել, որպես իսկական ընկեր, այնպես չի, որ շատ հաճախ շփվում էինք, ամեն օր ինչ-որ կապ ունենք, բայց եւ մասնագիտական եւ կյանքի ցանկացած հարցում, երբ ունեցել ենք միմյանց կարիքը, թեկուզ ամիսներով երբևէ կապ ունեցած չլինենք, մի զանգ, մի խնդրանք, մի խոսք ու Վահեն միշտ պատրաստ էր աջակցել միշտ ցանկացած հարցում։ Այդ սպիտակ մազերի հետ կապված մի օր սպորտի նախարարությունում էլի համատեղ ծրագիր ունենք։ Սպորտի եւ երիտասարդության նախարարությունում գրանտային ծրագրի ենք դիմել եւ հետո հեռուստատեսությունից եկան եւ որոշեցին, որ մեզ պետք է նկարեն, մեր այդ բժշկական ընկերական կոլեկտիվներ։ Եվ որոշեցինք, որ Վահեն այդ օրը հագել էր կոստյում, սիրուն, թրաշված, մազերը սիրուն սանրած։ Նախագիծը հատուկ երիտասարդների համար։ Հա, հատուկ երիտասարդների համար էր, որոշակի տարիք կար, եթե չեմ սխալվում 30 կամ 32-ից ավել չէին կարող։ Եվ քանի որ Վահեն նաև կարողանում էր շատ լավ գրագետ խոսալ, որոշեցինք, որ մեր խումբը պետք է ներկայացնի Վահեն եւ ասացինք այդ լրագրողներին, որ Վահեն մեր կողմից խոսա։ Այդ աղջիկը եկավ, հենց ականջիս ասում է, գիտեք, ասում է, ճիշտն ասած մեր մոտ ասում է երիտասարդ պետք է խոսա։
Այդ ժամանակ վաղեն 20 տարեկան էր, ասի ինքը համապատասխանում է ձեր ստանդարտներին, ինքը հանգիստ կարող է խոսել։ Վաղեն ելույթ ունեցավ, ներկայացրեց մեր նախագիծը։ Դեղագետ գիտնականը հիմա է ստիպված էր ուսումնասիրել բժշկի մասնագիտությունը, քանի որ ինքը չէր կարող զինվորներին պատշաճ օգնություն չցուցաբերել, պատճառաբանելով, որ ինքը մասնագետ չէ։ Շատ էր սիրում իր զինվորներին։ Վստահ էր, որ զինվորն ավելին է, քան մեկ մարտական միավորը, որ հայն իր ամբողջ կյանքում առաջնագծում է, ու այն չի սահմանափակվում զինվորական ծառայությամբ։ Վստահ էր, որ նրանցից շատերը աշխարհահռչակ գիտնականներ, մարզիկներ, բժիշկներ, արվեստագետներ են դառնալու ու իրենց տեղում, իրենց զենքերով մտքի ու բասկի ուժով պաշտպանելու եւ շենացնելու են մեր փոքր ու մեծ հայրենիքը։